think about it. Բայց շատ էլ իմը թուրում բռնում կա, որ ուրալոգիան ինքը սեռավարակների մասին ավելի շատ, որ խնդրեմ կբացատրես ինչով է ուրալոգիան զբաղվում։ Ինչով է զբաղվում բժիշկ ուրոլոգը, այս հարցը ամենտեղ որ դես գնում է, հարցը բարձրանում, որովհետև կամ սեռական խնդիր, կամ սեռավարակ, ուրոլոգները ասենց հստակ ձևակերպում կա, զբաղվում են տղամարդու միզասեռական համակարգի խնդիրներով, այս եւ կանանց միայն միզային համակարգի խնդիրներով։ Հա։ Երիկամներ, միզապարկ ու մնացած օրգանները, որոնք կապված են մեզագոյացման, մեզի դուրսբերման հետ։ Այսինքն եթե ես երիկամի քարոնեմ, գտնում եմ ուրոլոգի մոտ։ Անպայման։ Հա։ Երիկամի քար, աստված չանի, դա երիկամի ուռուսկներ, միզապարկի ուռուսներ, շագանակագեղձի ուռուսկներ ու դեն անկալոգիան առանձին ուրոլոգիայի, ուրոանկալոգիայի, նեյրոգեն խնդիրներ կան ուրոլոգիայի, ինքը շատ-շատ մեծ ճյուղ է ու սեռավարակները ու սեքսուալ խնդիրները ընդամենը երևի 1-2% են ազմում մեր մասնագիտության։ Հա։ Ոստի ամենապոպուլյար 1-2% են մասոնները մեր մասնագիտության իրենք։ Հա, հասկացա։ Ես ամենաշատ այդ թեմաներով են, հա, հենց դիմում։ Ինձ հա։ Սեռավարակների։ Հա, ինձ հա, քանի որ նո դաշտում ես այդ թեմայով եմ խոսում, մեդիա դաշտում ունեն ստացվեց, որ մի օր, երբ որ ես զբաղվում էի արդեն միզային համակարգի խնդիրներով, այդ թեմաներով խոսալը բերես նրան, որ հիմա ավելի շատ սեռավարակներ, սեռական խանգարումներ այդ թեմաներով մարդիկ դիմում, չնայած մյուս բոլոր թեմաները էլի հավասարապես կան, իրենց ամեն տոկոսայինը պահում են, պրոստո էսի ոնց որ sense մի քիչ, այսինքն Instagram-ով, TikTok-ով այդ թեմաները որ շատ խոսացիչ, դրա համար այդ թեմա ավելի շատ մարդ է գալիս։ Հա, հա, մենք ունենք ուրոլոգներ, որոնց դիմում է միայն երիկամաքարային հիվանդության համար, իրանք ռուսերեն խոսքա կամնե բորեց, հա, իրանք հենց քարերի մասնագետներ են ու մեր ամեն մեկը մի հատ sense մի ճուղի մեջ շատ լավ խորացված, ունենք շատ լավ լապարոսկոպիկ քիրուրգներ մեր մասնագիտության մեջ, բաց վիրահատություններ անող կամ ինչ-որ հատուկ տեսակի վիրահատություն կա, որ X մարդն է անում, ինքը խորացված է այդ ամեն ինչի մեջ։ Հասկացա։ Իսկ Հայաստանում նա տարածված սեռավարակները որոնք են։ Նայեք, բարդ է ասել սեռավարակ, որովհետև քանի գիտությունը զարգանում է, մենք մեր միկրոֆլորայում հայտնում ենք բակտերիաներ, որոնք ժամանակին համարվում են սեռավարակ, հիմա պայմանական պաթոգեն ֆլորա են, այսինքն ինչ պայմաններում իրանք լավն են, X պայմաններում իրանք վատն են, իրանք որ քիչ են մեզ օգնում են, իրանք որ շատ են մեզ վնասում են, օրինակ ուրիոպլազման, որը հա խոսում են ուրիոպլազմա, միկոպլազմա, գարներելա վարակ կա, որը մեր ընկեր սեքսոլոգներից մեկը լավ խոսք ունի, ասում է, եթե կինը ունի հեշտոց, ունի գարներելա, ու ինքը ժամանակին համարվում էր, չգիտես ինչ, սեռավարակ, բայց ինքը սեռավարակ չի համարվում, ինքը նորմալ ֆլորա է, որ X պայմաններում կարա խնդիրներ առաջացնի, իսկ նենց ամենատարածվածը, որ հենց բուն սեռավարակը, գոնորեան է, որ ինքը կա, իր հետևանքներն էլ կան ու քիչ չեն, սիֆիլիսն է շատացել, եթե կարելի էր փաստել, որ նո ավելի մի քանի տարի առաջ սիֆիլիսը ավելի քիչ էր, հիմա սիֆիլիսը ավելի շատացել է։ Հա, իսկ ինչի հետ է պայմանավորված այդ հիվանդությունների աճը։ Այդ չեմ կարող ասել, ընդհանրապես որ նայում ենք այդ բժշկության պատմությանը, ինքը պիկեր է ունենում, ու մենք ոնց որ մի հատ պիկի մեջ ենք ընկել, որտեղ սիֆիլիսն ակտիվացել է։ Հայաստանի Հանրապետությունում սիֆիլիսով ակտիվ զբաղվում է աշխաբանության սեռավարակաբանության կենտրոնը, պետական, ու ինքն էլ սիֆիլիսի բուժումը իմ իմանալով անվճար այդ ամեն ինչը կատարվում, ու այնտեղ մարդկանց հետ որ խոսում ենք, իրենք էլ են նույն բան ասում, ստատիստիկորեն թիվը ավելանում է, սիֆիլիսի թվերը ավելանում են։ Փառք Աստծո, սիֆիլիսի բուժումը հիմա բավականին լավ է տրվում ու շատ կարողանում խնդիրները վերացնել, օրինակ Ալ Կապոնեի ժամանակ ինքը մահացավ սիֆիլիսից, այդ չեն կարում այդ։ Հա, դա մի 50 տարի առաջ այդ հիվանդությունը մարդիկ մահանում էին, չէ՞։ Հա, ինքը անցնում է իր վերջնական ստադիա նեյրոսիֆիլիսին, սկսում ախտարել նյարդարմատները ու բերում է արդեն մարդկանց մոտ լուրջ նյարդաբանական խնդիրների։ Հա, Ֆլեմինգը հենց ստեղծեց պինիցիլինը, մարդկությունը սկսեց հաղթարել այդ բոլոր խնդիրները։ Հուսանք մի օր էլ հակավիրուսային պրեպարատ կստեղծվի իսկական լավ աշխատող, ու մենք վիրուսներից էլ կփորձենք այսպես կկարողանանք ազատվել։ Իսկ ի՞նչն է տարբերությունը։ Հա, բակտերիաների մասին ենք խոսում, սիֆիլիս, գոնորեա, այն բակտերիալ ինֆեկցիաներ, իսկ օրինակ հերպեսը, ցիտոմեգալովիրուսը, կորոնավիրուսը, իրենք վիրուսներ են։ Ինչն է տարբերությունը, բակտերիան սիլիկոն բջիջ է, ինքը մի բջիջ է, իր ամեն ինչ ինչ-որ ֆունկցիոնալ մի հատ բջիջ է, ինքը բազմանում է, իսկ վիրուսը ինքը մի հատ ԴՆԿ-ա է կամ ՌՆԿ-ա է։
Որը բջիջի մեջ է մտնում։ Մենակ ոնց ասեմ, any քրիշկո ֆլեշկա, այսի պրոստա ֆլեշկայի պլատանը մեջ ինֆոնը։ Ինքը այդ ինֆոն ներդնում է մարդու մեջ ու սկսում է իր ինֆոն անընդհատ կոպի պեյստ անել վիրուսը, իր դեմ խաղալ շատ դժվար է։ Կամ բակտերիաներ, որ բջի մեջ են ապրում, նույն օրինակ ուրիոպլազմը, ինքը բջի մեջ է ապրում, բայց լավ դեղամիջոցներ կան, որոնք արդեն ներբջային բակտերիաներին կարողանում են վերացնել, բայց մենք վիրուսների դեմ պայքարելու դեռ 100% արդյունավետ միջոցներ չունենք, ունենք պրեպարատներ, որոնց տոքսիկությունն էլ է, էլի բավականին բարձր, կորոնավիրուսի ժամանակ իրենք շատ ակտիվ օգտագործվում էին աշխարհում, օգնում է X քանակով օգնում էին, X քանակով վնասում էին, Տրամփներ խոսում այդ պրեպարատներից անընդհատ, միջև այն որ բան են ասում, որ ձիերին էին տալիս, հա, ինչ որ տենց բաներ, բայց նո այդ ձիերի պրեպարատի մասին չի խոսքը, ավելի հակավիրուսային պրեպարատներ, որոնք կիրառվեցին, բայց իրենց արդյունավետությունը դեռ չի, մենք սպասում ենք մեր հակավիրուսային ֆլեմինգը ծնվի միամիտ, էլի ես այդ պատմությունը շատ հետաքրքիր միամիտ, ինքը պենիցիլինը ոնց է ստեղծ ում այնտեղ կոֆե թե թեյ խմելուց սնկեր են առաջանում բան ու կողքը այդ սնկի սպորները սկսում են այդ բակտերիան շտամերին վերացնել իր կողքը գտնվում ենք հասկանում որ սնկի սպորը պենիցիլինից ինքը ստանում է անտիբիոտիկներ առաջ լրիվ պատահական նո մտածում ասում են դաս բանկաչը պատահական բաներից ոչ մեկ պատահական չի նյուտոնի գլխին էլ խնձոր չի ինգել հա բայց դա պետք է դրան պատրաստ լինես էլի պատահական բաներ դեռ շատ չեն լինում